Հայաստանի Հանրապետության Փաստաբանների Պալատի խորհրդի օգոստոսի 12-ի որոշման մեջ կա նման գնահատական, մեջբերում եմ։ Պալատի խորհուրդը գտնում է, որ Հայաստանի Հանրապետությունում ներկայումս այնպիսի վիճակ է տիրում, որ Հայաստանի ոստիկանության աշխատակիցները, անտեսելով և իրենց կոչումը, և ոստիկանության գործունեության սկզբունքները, լայնամասշտաբ ձևով և կոպտորեն ոտնահարում են ազատությունը սահմանափակված մարդկանց իրավունքները, մեջբերման ավարտը։ Նաև վերջին շրջանում արձանագրված մի շարք նման դեպքերի մասին ենք զրուցելու Ազատություն ռադիոկանի այսօրվա հյուրերի հետ և ցավով պետք է նշենք, որ չնայած մեր հրավերին ոստիկանության ներկայացուցիչը չի մասնակցում մեր քննարկմանը։ Մեր այսօրվա հյուրերն են Իրավունքի և Ազատության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վարդան Հարությունյանը և Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը։ Պարոն Անդրեասյան, մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցներում ըստ հանրային մարմինների ստացված գրավոր դիմումների մեջ մշտապես առաջին տեղում լինում է ոստիկանությունը։ Ասենք 2010 թվականի ընթացքում կար նման 221 դիմում։ Ինչպիսին է վիճակը ձեր պաշտոնավորման, եթե չեմ սխալվում, արդեն կես տարվա պաշտոնավորման շրջանում, և համամիտ եք արդյոք ոստիկանապետի այն պնդմանը, թե սկսվել է, այսպես ասած, ոստիկանավորս, ոստիկանության դեմ կառավարվող արշա, որի նպատակն է ոստիկանության սադրել բախումների և առարկաբեկել համակարգը։ Ես կարճ պատասխանելու համար ուղղակի ասեմ, որ վիճակագրությունը շատ չի փոխվել, ուղղակի եկեք չմոռանանք, որ հիմնական լիդերները խախտումների իմաստով, այսինքն որ մարդիկ դիմում են բողոքներով, 2010 թվականին եղել է դեռևս նախորդ պաշտպանի օրոք 3 մարմիններ, ոստիկանությունը, քաղաքապետարանը և դատարանները, այսինքն մարդիկ այս 3 համակարգերից, ինստիտուտներից են դժգոհ եղել 2010-ին, և այդ վիճակագրությունը թերևս պահպանվում է, և հիմա իմ գործունեության ընթացքում, ինչպես նկատում եք երևի վերջին հայտարարությունների մեջ և այլն, նույնպես ակնհայտ են այս 3 ուղղությունները, այս 3 հաստատությունները։ Շատ լավ։ Երբ քննարկման մի կողմը բացակայում է, ես մշտապես փորձում եմ հարցերի միջոցով հնարավորինս ներկայացնել բացակայողի դիրք որոշումը, և հիմա պիտի փորձեմ բարձրաձայնել այն, ինչ այս մեր քննարկելիք միջադեպերի կապակցությամբ ասել է ոստիկանությունը, մասնավորապես օգոստոսի 9-ի միջադեպի կապակցությամբ ոստիկանությունը պնդում է, թե Հայազգային կոնգրեսի ակտիվիստները միջամտել են ոստիկանության աշխատանքին, հանդես են եկել անհեթեթ դիտողություններով, ապա հայհոյել ու նվաստացուցիչ արտահայտություններ են արել նրանց հասցեին, և այդ երիտասարդները ընդհանրապես հակահասարակական վարք են դրսևորում և ոստիկանության հետ բախումներ հրարում։ Պարոն Հարությունյան, որքանով են ձեզ համար հավատարժան այն փաստարկները, որ ներկայացրել է ոստիկանությունը։ Նախ ասեմ, որ շատ նախորդ հարցի հետ կապված, շատ տրամաբանական է, որ մեր ժողովուրդ, մեր քաղաքացիները բողոքում են հիմնականում ոստիկանությունից, քաղաքապետարանից, դատարաններից, որովհետև հիմնականում քաղաքացին անմիջականորեն շփվում է այդ կառույցների հետ, և այդ կառույցները դեռ չեն սովորել հարգել մարդուն, առանցին վերցրած մարդուն, մարդու իրավունքը։ Դա է պատճառը, որ իրենք իրենց մարդկանց նկատմամբ, իրենց շփումներում, մարդու հետ կապված գործողություններ անելիս, իրենց պահում են այնքան ազատ և այնքան օրենքի դաշտից դուրս, որ մարդիկ ստիպած են լինում հետո հանդես գալ բողոքներով, դիմումներով, ասենք դիմել օրինակ օմբուդսմենին, իրավապաշտպան կազմակերպություններին կամ ասենք մամուլի միջոցներին։ Սա մեկ, ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ոստիկանապետի պնդումներին, ես բոլորովին չեմ բացառում, որ այդ երիտասարդները կամ ցանկացած երիտասարդ կարող է փողոցում իրեն պահել ցինիկ, կարող է անել անհարկի դիտողություն ոստիկանությանը, ես դա չեմ բացառում, կարող է լինել խմած, կարող է հայհոյել, դա քաղաքացին է, դա մարդն է փողոցում, ոստիկանը դրա համար կարող է նրան ձերբակալել, կալանավորել, տանել ոստիկանատուն, բայց նա իրավունք չունի այդ երիտասարդին այդ գործողությունների համար քսել քացուտակ, փողոցում ծեցել, հետո հագցնել ձեռնաշխտաներ, ծեցել ավտոմեքենայում և շարունակել ծեցը բաժնում։ Այստեղ ոստիկանապետը մի կարևոր հանգամանք է բաց թողել։ Իհարկե կան խուլիգաններ մեր քաղաքում, բոլորովին չի բացառում, որ հենց այդ երիտասարդները կարող են և իրենց խուլիգանական գործողություններ թույլ տան, բայց արդյոք ոստիկանը կամ ոստիկանի հագուստ կրող մարդը իրավունք ուներ ձեռնամարտի բռնվել խուլիգանի հետ, հասնել այն աստիճանի, որ արդեն ինքը հարվածներ ստանա, հասցնի և ստանա։ Ես կարծում եմ, ոստիկանությունը բռնություն կիրառելու առաջին պահից, ես բռնություն նկատի ունեմ խուլիգանական փողոցային կռվի մասնակցելու առաջին պահից, դադարում է ոստիկան լինելուց, նա արդեն խուլիգան է և նրա հետ վարվում են խուլիգանաբար։ Դառնանք մեկ այլ իրադարձությանը, փաստաբանների հետ կապվածին,
Պարոն Անդրեասյան, այս շաբաթ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն էլ համանման մի դեպք արձանագրեց, որ ոստիկանությունը խոչընդոտել է օգոստոսի 17-ին կենտրոնի ոստիկանության բաժին ենթարկված Վահրամ Մարգարյանի փաստաբանի հանդիպում իր պաշտպանյալի հետ, ինչպես նաև եղել էր հենց օգոստոսի 9-ին ձերբակալված հայ ազգային կոնգրեսի ակտիվիստների նկատմամբ։ Հիմա ոստիկանությունը այս կապակցությամբ պնդում է, որ փաստաբանները բաժին են մտել առանց իրավական հիմքերի, պաշտոնապես հանդես չեն եկել որպես փաստաբաններ, ես շեշտեմ, որ խոսքը սա օգոստոսի 9-ի մասին է, եւ բերման ենթարկվածներից որևէ մեկի փաստաբանը լինելու պայմանագիր չեն ներկայացրել։ Ձեզ համար որքանով են այս իրադարձությունների երկու վարկածներից որն է թվում առավել հավատարժան, գոնե այն մասով, որը դուք ուսումնասիրել եք։ Ուրեմն ուսումնասիրել եմ հատկապես Վահրամ Մարգարյանի դեպքը, որտեղ գիշերը ազանգ ենք ստացել, ես անձամբ եմ ղեկավարել այդ գործընթացը, որպեսզի մեր աշխատակիցները գնան բաժին, չնայած բավական ուշ ժամ էր, և մարդուն իսկապես հնարավորություն չէին տալիս հանդիպել իր փաստաբանի հետ, և այն, որ մեր մասնակցությունից հետո թույլատրվեց, դա միայն վկայում է, որ այդ դեպքում գոնե շատ էլ օրինական էր փաստաբանի մուտքը իր պաշտպանյալի մոտ։ Ինչ վերաբերում է նախորդ դեպքին, ես ցավով եմ սա ասում, ինձ չի եղել նմանահազանգ, ես չեմ իմացել ճիշտ ժամանակին, որպեսզի միջամտեմ, օրինակ դեռ շատ ավելի վաղ, հագից դեռ ես նոր էի ընդունվել, անցել իմ պաշտոնավարմանը, և այդ ժամանակ եղավ խնդիր Վարդգես Գասպարի համար պաշտպանի մուտքը, և մենք էլի ստացանք ազանգ և շատ արագ ապահովեցինք այդ մուտքը, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ այսօր շատ գործուն միջամտություն է իրականացնում ամենակարևոր իրավունքներից մեկի պաշտպանի իրավունք ունենալուն, և ես կարծում եմ, որ պաշտպանի մուտքի խոչընդոտումը ցանկացած հանգամանքներում դա վկայում է միայն արդեն կամ կասկածի տեղ է թողնում, որ ինչ-որ մի բան բաժնում այնպես չէ կամ այնպես չպիտի արվեր, հետևաբար ոստիկանությանը խնդրում և կոչ եմ անում և հորդորում եմ բոլոր հնարավոր տարբերակներով, որպիսի իրենց իսկ հեղինակությունի համար, պահպանման համար շատ արագ ապահովեն պաշտպանի մասնակցությունը, որովհետև դա հետագայում իրենց իսկ պաշտպանի ցանկացած շարկումներից կամ արդար մեղադրանքներից։ Փաստաբանները այս դեպքում դիմել են գլխավոր դատախազին, գործառուցելու հաղորդում է ներկայացրել, և քրեական օրենսգիրքը նախատեսում է, որ պաշտոնատար անձի կողմից փաստաբանի լիազորությունների իրականացմանը խոչընդոտելը պատժվում է տուգանքով կամ անգամ կալանքով 1-3 ամիս ժամկետով։ Պարոն Արությունյան, ձեր կարծիքով այն, որ հիմա գլխավոր դատախազը դիմել է ոստիկանապետին ծառայողական քննություն նշանակել համար, կարևի այդ կապակցությամբ ինչ-որ պատասխանատվության ենթարկելու, մանավանդ եթե հաշվի առնեմ, որ ոստիկանապետը ասուլիսում արդեն ժխտել է մեղադրանքները։ Ես չեմ ուզում կանխատեսել ինչ-որ բաներ կարվեն, կպատժվեն, թե ոչ, որ նրանք արդեն պատժված են, հենց մենակ են գործողությամբ, որ փաստաբաններին չեն թողել, և միայն ասենք օրինակ հիմա պարզում ենք, պաշտպանի օմբուդսմենի միջնորդությունից հետո են պաշտպանին թողնում, այդ դեպքում երբ պաշտպանը պետք է լիներ, այն որ պաշտպանները հանդես եկան հայտարարությամբ, որ նրանց նկատմամբ նույնիսկ բռնություն է կիրառվել, սա արդեն և ազատությունից զրկել են։ Հա, ազատությունից, սա արդեն աներևակայելի բան։ Մենք ուղղակի խոսում ենք երկու տարբեր գործերի մասին, որպեսզի մեր ընդդիմները այնտեղ մենք չենք միջամտել, ցավոք։ Դե ավելի, բայց գիտեք ինչ, այսինքն եթե միջամտեք, կունենային պաշտպաններ, բայց դա պետք է լինի, այո, հնարավորություն չենք ունեցել միջամտել։ Ես պաշտպանի ինստիտուտը Հայաստանում կարելի ասել նոր է ձևավորվում, այն դեռևս ձևավորման փուլում է, և Հայաստանի դատախազությունը, Հայաստանի ոստիկանությունը և բոլոր մնացած են կառույցները, ովքեր որ պետք է առնչվեն պաշտպանի հետ, պաշտպանների ինստիտուտի հետ, դեռ չեն ընդունում կամ դեռ չեն ցանկանում ճանաչել այդ ինստիտուտը որպես կարևորագույն ինստիտուտ մարդու իրավունքների պաշտպանության կամ դատավարական նորմերի կայացման հետ կապված, և պաշտպանին նայում են որպես դատական պրոցեսներին, եթե հետևենք, ես շատ եմ առիթ ունենում, պաշտպանը երկրորդական, երրորդական դիրքերում է միշտ լինում, ու այդ դեպքերում ոստիկանությունը մտածել լավ է, ի՞նչ պաշտպան, սրանից ասենք մի 15-20 տարի առաջ առանց պաշտպան որ բերում ծեցում ենք, ի՞նչ ա եղել, ինչ պարտադիր է պաշտպանի ներկայությամբ։ Ոստիկանապետը պնդում է, որ հակառակը, ինքը հանձնարարական ունի, որ բոլոր դեպքերում անմիջապես… Ոստիկանապետը պնդեց, որ ինքը ցուցում է տվել պաշտպաններին ներս թողնել անմիջապես, բայց և պաշտպանները, և դրսում գտնվող մի քանի տասնյակ մարդիկ տեսել են, որ պաշտպաններին ներս են թողնում։ Մոտ 40 րոպե։ Իգին, ես ոստիկանապետին ուղղակի կոչ կանեի անել հայտարարություններ, որոնք իրականությանը մոտ կլինեին։
Պարոն Անդրեասյան, դուք այս շաբաթ հանդես եկաք հայտարարությամբ, որ արդեն վերաբերում էր օգոստոսի 10-ին Կոմիտաս Փափազյան փողոցների Խաչմերուկում կրպակների ապամոնտաժման գործընթացին, որի ընթացքում նշել եք, որ արձանագրվել են մարդու իրավունքների կոպիտ խախտումներ և մասնավորապես ոստիկանության աշխատակիցները առանց բավարար իրավական հիմքերի են վարչական հարկադրանք կիրառելով խախտել կրպակատերերի գույքային և անձնական անձեռմխելիության իրավունքը և նաև այդ ոչ իրավաչափ գործողության ընթացքում բռնություն են գործադրել։ Եղել է արդյոք պաշտպանի հայտարարությանից հետո ոստիկանության կողմից որևէ արձագանք նշված այս պնդումներին։ Ընդհանրապես մամուլի հարցմանը եղել է խոստում, որ շտաբում քննարկվում է այս դեպքը, այս միջադեպը և կլինի համապատասխան որոշում արձագանք արդեն ոստիկանապետի կողմից, այսինքն ոստիկանապետը հանձնարարական տվել է ուսումնասիրել իրենց շտաբում և տալ համապատասխան եզրակացություններ, ինչ վերաբերում է այս միջադեպին, ցավոք սրտի այստեղ իրավախախտումը սկսել է քաղաքապետարանից, այսինքն ոստիկանությունը ընդամենը հետևանքն է, ոստիկանության խախտումը հետևանքն է քաղաքապետարանի իրավախախտման, որովհետև իրավական հիմքերի անհրաժեշտ ստուգում չի իրականացրել ոստիկանությունը, բայց նախաձեռնությունը իրավախախտման սկսել է քաղաքապետարանից։ Եվ այստեղ թերևս ոստիկանությունը իմ քննադատության հիմնական խնդիրը ավելի զգուշ, ավելի հարգալից վերաբերմունքն է մեր քաղաքացիների նկատմամբ, մանավանդ երբ վստահ չեք, որ ձեր գործողությունները, որոնք ձեզ հրավիրել է անել, ասենք որևէ այլ պետական մարմինայթում քաղաքապետարանը, իսկապես իրավական հիմքերի վրա են։ Նույնիսկ իհարկե օրինական գործողությունների ժամանակ չի կարելի վերազանցել բռնության ծավալները կամ անհամաչափ բռնություն կիրառել, բայց ոչ իրավաչափ գործողությունների ժամանակ նույնիսկ արդեն նույնիսկ չի քննարկվում։ Իսկ նրանք պիտի քննարկեին դա իրավաչափ է թե ոչ իրավաչափ, իրենց խնդիրը մենակ հրահանգը կատարելը չէ։ Քաղաքապետարանին չի ենթարկվում ոստիկանությունը և հետևաբար ոստիկանությունը կարող գրություններ գրել շատ տարբեր պետական մարմիններ, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանը, բայց մենք երբևէ անմիջական եւ այդպես հանձնարարականի տեսքով չենք տեսել, որ ոստիկանությունը գործի։ Ես վստահ եմ, որ ոստիկանությունը պետք է քննարկի հրահանգները կամ ցուցումները։ Ես ուզում եմ պաշտպանել ոստիկանությունը, քանի որ ոստիկանության ներկայացիչ այստեղ չի։ Ոստիկանությունը վերածվել է կույր մահակի։ Եթե սա է պաշտպանությունը, պարոն Հարությունյան, ես առաջարկում եմ, որպեսզի նրանք կատարեն միայն օրինական պահանջներ։ Օրենքի շրջանակներից դուրս ցանկացած պահանջ ոստիկանը իրավունք ունի չկատարելու և պետք է չկատարի։ Եվ կատարելու դեպքում որպես կանոն ինքն է դառնում թիրախ։ Ցուցում տվողը չի դառնում թիրախ։ Սկսած անդիմության միտինգները ցրելուց, խուլիգանորեն ցրելուց, վերջացրած կրպակատերերի նկատմամբ խուլիգանական գործողություններ, բռնություններ կիրառելուց, ոստիկանությունը վերածվում է, կամավոր կերպով վերածվում է կույր մահակի, կույր նշանակում է անխելք, կույր մահակի, վերջում ինքն է դառնում քննադատության թիրախ։ Նրանք պարտավոր են, նրանք պետք է քննարկեն այդ ցուցումները և ասեն, բերեք հիմքերը, տվեք մեզ հիմքերը, մենք գնանք գործողություն կատարենք։ Հակառակ դեպքում քաղաքապետը ոստիկանապետին կամ որևէ բարձրաստիճան ոստիկանության պաշտոնյայի զանգահարում, ասենք բանավոր կամ գրավոր ինչ-որ թուղթ է գրում, նրանք ասում են գնացեք խփեք, ո՞նց կլինի։ Այս շաբաթ հրապարակվեց Եվրոպայի խորհրդի խոշտանգումների և անմարդկային կամ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի կանխարգելման հանձնախմբի իզեկուցի և դրան Հայաստանի կառավարության արձագանքը։ Ես պատասխանից ուզում եմ մեջբերել այն տվյալները, որ ներկայացրել է ոստիկանությունը։ Ես ներողություն եմ խնդրում, մի քիչ գուցե երկար կլինի մեջբերումը, համարեք, որ սա բացակայող կողմի նաև փաստարկներն են։ Նրանք նշում են, որ ոստիկանության ծառայողների կողմից քաղաքացիների նկատմամբ կոպիտ, անհարգալից վերաբերմունք դրսևորելու առավել ևս խոշտանգումների և անմարդկային կամ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի ցանկացած դեպք ոստիկանությունում դառնում է լայն քննարկման առարկա, մեղավոր անձին ենթարկվում են խիստ կարգապահական պատասխանատվության և մեջբերված են բազմաթիվ թվեր հաստատելու համար։ Այս պնդումը մասնավորապես, որ քրեական պատասխանատվության են ենթարկվել 4 ծառայող, ոստիկանության ծառայողին ոչ վայել արար կատարելու համար 105 ծառայողներ ենթարկվել են կարգապահական պատասխանատվության անցած տարվա ընթացքում և ընդհանուր առմամբ կարգապահական տույժի են ենթարկվել 1014 ծառայողներ և օրինախախտումների մոտ կեսը հայտ է բերվել հենց ոստիկանության նախաձեռնությամբ։ Պարոն Անդրեասյան, դուք տեսնում եք ոստիկանության շարքերում նման, այսպես ասած, ինքնամաքրման և այս միտումներ և որ իրոք նկատված օրինախախտումները քննարկվում և պատժվում են։
Ես չեմ կարող ասել, որ քանով են լայն ներսում քննարկում, որտեղ ես այդ ներսի քննարկումները կիմանամ ձեզ հետ միասին, բաց քննարկումների ժամանակ, հրապարակային քննարկումների ժամանակ, ինչը մի քանի անգամ խորհուրդ եմ արդեն տվել, որ պետք է ավելի թափանցիկ գործել եւ ավելի հստակ բացատրել մարդկանց ինչ եք անում, բացի դրանից գործելուց բացի, երբ որ հետաքննում ես որոշակի գործեր եւ դու հարցնում ես միայն քո ոստիկանին այդ մասին, իսկ փողոցի վկաներին չես հարցնում ոչինչ եւ չես էլ ներկայացնում հասարակությանը, թե այդ կոնկրետ միջադեպում, ասենք փողոցային առևտրով զբաղվողների միջադեպում ում հարցրեցիր, ով էր ոչ ոստիկանը, որից դու կարողացար տվյալներ ստանալ, որոշակի անվստահություն շարունակում է մնալ ոստիկանության գործողությունների նկատմամբ, բայց այստեղ կա մի ուրիշ հանգամանք։ Ես չեմ կասկածում, որ 1000 դեպքը եղել է, բայց արդյոք 10000-ից 1000-ը չի եղել, կամ 20000-ից 1000-ը։ Հասարակությունը կբավարարի եւ կգոհացնի եւ այդ թվում իրավապաշտպան կազմակերպությունը եւ մարդու իրավունքների պաշտպանին միայն այն դեպքում, երբ այդ 1000-ը կլինի բավական ծանրակշիռ տոկոս Հայաստանում եղած մնացած բոլոր նմանատիպ խախտումների բացահայտման եւ իրավական պատասխանության ենթարկելու դեպքում։ Եվ մի լրացում, հենց որ մարդիկ կդադարեն փողոցում տեսնել անկարգապահ կամ օրինազանց ոստիկան, դա կլինի արդյունքը իրենց ներսում եւ դրսում կատարած աշխատանքը։ Քանի դեռ մենք դրսում տեսնում ենք այն, ինչ մենք տեսնում ենք, մենք չենք կարող, ենթադրենք իրենք ներսում, ճիշտ ասում պարոն Անդրեյ, ենթադրենք ներսում, ասենք 5000 մարդ պատժել են օրինազանցության կամ ինչ-որ թվաստողումների համար, բայց մենք դրսում տեսնում ենք այն, ինչ տեսնում ենք, մենք խոսում ենք մեր տեսածի մասին, ոչ թե իրենց տեսածի կամ ներսում իրենց հասկացրած քննարկումների մասին։ Պարոն Արցունյան, փաստաթղթում խոստացված է, որ ներկայումս ոստիկանությունում իրականացվող բարեփոխումների շրջանակում նախատեսվում է ձերբակալված անձանց ոստիկանության ստորաբաժանումներ բերելիս անհապաղ կազմել էլեկտրոնային արձանագրություն, կիրառել ոստիկանության համացանցից միացված հայելային դիսպլեյով համակարգիչներ։ Սա էլ դեռ ամբողջը չէ, խոստացել են, որ հարցաքննության տեխնիկայի կատարելագործման նպատակով ստեղծել հայելապատ սենյակներ։ Ձեր կարծիքով, ասենք, այս տեսակ միջոցառումները, այդ հայլիները որքանով կոժանդակ են ոստիկանության։ Դրանք բոլորը դրական պրոցեսներ են, որ կարող է պետք է լինեն եւ կարող են եւ դրական դեր խաղալ, կարծում եմ, նույնիսկ վստահ եմ, որ կխաղան ապագայում, բայց մինչեւ այդ ապագան մենք այսօր ունենք, մենք խոսում ենք այսօրվա մասին։ Իհարկե ցանկությունները շատ լավ կարող են դինել անել սա, անել նա, բայց մենք այսօր ենք ուզում, որ լինի լավ, այսօր ենք ուզում, որ ձերբակալված կամ կալանավորված անձի իրավունքները չխախտվեն, այսօր ենք ուզում, որ բերման ենթարկված անձին չծեցեն, հենց այսօր, այս պահից ենք ուզում դա։ Եվ առիթից օգտվելով, պարոն Անդրեասյան, քանի որ այսօր մեր հյուրն են, չեն կարող չանդրադառնալ այն հայտարարությանը, որով հանդես եկավ Վճռաբեկ դատարանը ձեր այն քայլի կապակցությամբ, երբ որ 3 դատավորի ներկայացրել էի կարգապահական պատասխանատվության համար, Վճռաբեկ դատարանի պնդումն է, թե դուք խախտել եք ընթացակարգերը, մասնավորապես կարգապահական վարույթի շրջանակներում բոլոր փաստաթղթերը պիտի առաքվեն փակ ծրարներով, գաղտի դրոշմագրով, եւ դուք չսպասելով որոշումների կայացման արդադացյան խորհրդի կողմից արդեն հրապարակային հաղորդագրություն եք տարածել եւ այլն։ Հետաքրիր կլիներ լսել ձեր հակափաստարկները։ Ուրեմն իմ հակափաստարկները կներկայացվեն 2-7 օրը ամսի 22-ին, բավական մանրամասն եւ հստակ, միգուցե քան վկայակոչումներ անիմաստ չանենք տարբեր միջազգային եւ տեղական փաստաթղթերին, որքան կարա այդ մեկնաբանությունների մեջ, բայց շատ հիմնավոր կլինեն եւ վստահ եմ, որ դուք ինքներդ կհամոզվեք, բայց մեկ մեկնաբանություն մինչեւ այդքան մանրակրկիտ արձագանքը։ Ուրեմն դուք ինքներդ ձեր խոսումի մեջ բերեցիք մի բան, որը կարծում եմ որոշակի սխալ է պարունակում, ասեցիք Վճռաբեկ դատարանի հայտարարությանը, ես կուզեի մինչև իմ հայտարարությունը լինի 2-7 օր կամ մեր աշխատակազմի, ճշտել, արդյոք Վճռաբեկ դատարան իր պալատներով քրեական քաղաքացիական վարչական նստել քննարկում է արել, որոշում է կայացրել եւ ինձ հորդորներ է արել, թե դա ասենք դատական դեպարտամենտի միակողմանի եւ սահմանափակ գիտելիքներ ունեցող որևէ չինովնիկի հորդորն է սահմանադրական անկախ պաշտոնյային, որը ինքնին արդեն սահմանադրության եւ օրենսդրության խախտում է։ Դրա համար մնացած արդենի մեկնաբանությունները կհնչեն 2-7 օրը։ Ինչեւ իր մեկնաբանությունները, պարոն Արցունյան, հետագա ձեր տեսակետը, կարծում եք արդյոք, որ արդարադատության խորհրդի փոխարեն մարդու իրավունքների պաշտպանի կամ գուցե նաեւ ցանկացած այլ մարմնի կողմից դատավորների գործողությունների նախապես հրապարակավ գնահատականներ տալը դատարանի վրա ճնշում գործադրել է նշանակում, որը միջամտություն է արդարադատության խորհրդի գործունեությանը, ինչը դատարանի անկախության տեսակետից անթույլատրելի է։ Ես կարծում եմ, որ դա ճնշում է ոչ թե դատարանի վրա, այլ դատավորի վրա, եթե դա ճնշում է,
Նրանք տարբեր կարելի դիտարկել որպես տարբեր բաներ եւ երկրորդը այսօրվա մեր դատական համակարգային վիճակում է որ ինչքան շատ լինեն նրանց վրա հսկողություններ, ճնշումներ եւ այս կարգի գործողություններ, այնքան շատ նրանք ուշքի կգան։ Դա չէ նրանց թվում է թե նրանք նստած իրենց դատա, ասենք ես կարդացի այդ երեք դեպքերը առանցին, ասենք ժամկետների հետ կապված եւ այլն եւ այլն։ Դա ամենիշ առօրյա է։ Եթե խորանաք, դուք կտեսնեք, որ ձեր ցանկը կարող է ավելանալ։ Այդ երեք դատավոր դիմում ընտրել ենք 3-ը, որով հետև այդ 100-ից 3-ում է այդքան մեր գնահատականով ակնհայտ, իսկ ես էլ գիտեմ, որ դուք մտահոգում եք ընդհանուր արդարադատության շահերից, դատավորը արդեն կայացրել, վերջացրել է իր որոշումը, այսինքն իր նկատմամբ ճնշման մասին խոսք լինել չի կարող։ Ինչ վերաբերում է մնացած հատկապես գաղտնիության մասին, ուղղակի հիմա ինձ ասեմ, որ վարույթը դեռ սկսված չէ, իսկ օրենքը խոսում է վարույթի գաղտնիության մասին։ Մարդը, որը տեսել է փողոցում, ես անալոգիա եմ անցկացնում, հանցագործություն դեռ չի կարող խոսվել նախաքննության գաղտնության մասին, երբ որ վարույթ է հարուցվում, դրանից հետո կողմերը պարտավոր են, մասնակիցները պահպանել գաղտնությունը, մնացած որոշակի զավեշտական եւ ոչ այդքան զավեշտական փաստարկների մասին այդտեղ հնչած, ես կխոսեմ իմ երկուշաբթիվ հայտարարության մեջ։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանալի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը եւ Իրավունքի եւ Ազատության կենտրոն կազմակերպության նախագահ Վարդան Հարությունյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։